Շնորհակալություն, հարգելի պարոն Պապյան, հարգելի պարոն Թունյան, հարգելի падգամավորներ։ Ձեր թույլտվությամբ առաջինը մի երկու խոսք ասեմ եկամտային հատվածի հետ կապված։ Մեր վերջին գնահատականով ֆինանսների նախարարության 23 թվականի անվանական ՀՆԱ-ն կանխատեսվում է 9.3 տրիլիոն, և ՀՆԱ-ի իրականաճը կանխատեսվում է 7%, 22-ի համար սպասվող 11 % դիմած։ Իսկ այս տարվա մասին եթե խոսենք, ապա կանխատեսվող հարկային եկամուտները կազմելու են 1 տրիլիոն 920 միլիարդ, եւ հարկեր հնաացուցանիշը կանխատեսվում է 23.2-ի շրջանակներում ես կuzեմ անարդարնամ անպայման է դարձել լինելու է թե ինչ գործոններն են որոնք ազդում են լրացի չարքային եկամուտների վրա։ Բնականաբար դրանք տնտեսական գործոններն են, որի մասին շատ է խոսվել, չի օգտի առանձին անարդարնա։ Երկրորդ խումբ գործոնները օրենսդրականներն են, են մաս, մասնավորապես մետաղի турքի մասին է խոսքը եւ երրորդ գործոնը վարչարականն է։ Պարոն Խաչատրյանը անցած օրը այստեղ արդեն նշած որ հետագա տարիներին նախ 26 թվականի համար մեր տիրախը հարկեր հնաի 25% ն է եւ քանի որ օրենսդրական կտրուկ փոփոխություններ կոնցեպտուալ չեն ստացվում ապա ակնհայտ է որ ամեն տարի 0.5% այն կետով վարչարության հաշվին հարկեր հնան պետք է կրճատվեն բայց ես երեք գործոնը որ նշեցի օրենsdրական եւ վարչարական հիմակուզեի խոսեի այս տարվա mass-ով որոշակի հետաղքիր զարգացումների հետ կապված մասնավորապես ինչքան ենք մենք եկամուտ ապահովում ինչքան վերադարձն է ավելացել եւ մետաղի турքի մասին մենք խոսեցինք, որի ազդեցությունը նախորդ տարի եղել էր 24.6 միլիարդ բայց այս տարի մենք մաքսատուրքի մասով ըստ պետական եկամուտների կոմիտեի հաշվարկների տարեկան առումով պետք է ունենայինք 115 միլիարդի շուրջ մաքսատուրքի մասով մուտք, եթե այլ անոմալիաներ չլինեին, ինչը բնականաբար խոսքը բարձ է, ինչի մասին է գնում, մենք 84.8 միլիարդով շուրջ ավելի քիչ ենք ցանալու մաքսատուրք։ Այսինքն հարգելի հնա հաշվարկման հետագատարիներին ես կարծում եմ որ այս թուըը շատ կարևոր է որբիսի անդրադառնանք որ մենք խոսում ենք տրիլիոն 920 միլիարդ եկամտի mass-ին այն պարագայում երբ որ մետաղի турք իհարկե նրածի եկամուտ ստանում ենք բայց չստացվող մաքսատուրքը շատ ավելի շատ է քան մետաղի турքի mass-ով մեր եկամտային հատվածը հիմա անդրադառնամ առաջին 9 ամիսների ցուցանիշներով վերադարձի որաշակի հետագրքի վիճակագրությունը ավելացված արժեքի հարկի mass-ով մեր վերադարձը, եթե նայենք հունվար-սեպտեմբեր ամիսները, 21 թվականին գազմել է 108.9 միլիարդ, 22-ը նույն ամիսներին արդեն գազմել է 139.8 միլիարդ։ Եկամտային հարկին, եթե անադառնանք, 21 թվականի առաջին 9 ամիսները 18-ը 1 միլիարդա եղել վերադարձը, 22-սի առաջին ամիսներին 30.8 միլիարդ։ Այսինքն տարեստարի մենք շատ ավելի շատ եկամտային ի հարկենք վերադարձնում, ավելացված արժեքի հարկի մասով բարձր, այսինքն ինքանantad այսինք վերադարձնումատ տնտեսական շրջանառություն, բայց եկամտային հարկի հատվացի վրա եւս ուշադրություն եմ հրավիրում, օրինակ էт իմ հնչեցրած 30.8 միլիարդի մեջ 25.8 միլիարդը դա հիփոթեքային ծրագիրն է, այսինքն որ շահառուների քանակը իհարկե մենք համանափակեցինք հետագա տարիների համար շրջանակա շահառուների, բայց դերաճում է եւ դերաճման միտում ունի ինքը, որտեղ շինարարական ծույլտուծները դեռեւս շատերի մոտ ուժի մեջ են եւ մենք արդեն այս տարի 25.8 միլիարդ վերադարձել ենք եւ աճումը նաեւ շահաբաժինների մասով եկամտային հարկի վերադարձը եթե առաջին 9 ամիսներին գազմելա 2 միլիարդ շուրջ հանցած տարի շահաբաժինների massով եկամտային հարկի վերադարձը իհեստեմ ինչի մասնախոսքը ամեն տարի ընկերությունը ղեկավարում է շահաբաժին եւ եթե հաջորդող ժամանակահատվածում ղաշված աշա բաժնին համապատասխանող եկամտային հարկի գումարը հետ է վերադարձնում ընկերությանը, ապա իրից վճարած եկամտային հարկը պետքը վերադարձում է, այդպեսի դերույթ ունենք, եւ այս մասով անցած տարի եթե շուրջ 2 միլիարդա եղել, այս տարի 4.8 միլիարդ։ Բայց այս մասը մի քիչ ցտող հարցը ունենանք, մի քիչ առաջ ասելու։ Մենք որ վերջում ամփոփում ենք ու ուզում ենք հասկանալ օրենք հարկային դիպքերը ինչ կան են եղել ու հարկեր հնա հարաբերակցություն են հասկանում մենք զուտ ցուցանիշը, այսինքն եկամտահարկով հետ վերադարձված մասը հանում ենք ու այդպես ենք նայում։ ես ասեմ, եթե հետ, հետ վերադարձի գործոնը չհաշվենք, հարկերն ահարաբերությունը ավելի բարձր կլիներ։ Ա, Այո, պարոն Թունյան, մենք հենց այդ քննարկումը պարոն Խաչատրյանի հետ վերջին 2-3 ամիսների ամիսներում ունեցել ենք ու կարծում ենք մոտենք այն դիրքորոշմանը, որ եկամտային հարկի վերադարձը պետքա գումարվի հավակագրվող եկամուտներին եւ հարկեր հնա ցուցահիշը ճշգրտվի, որովհետեւ դա այն գումարն է՝ի տարբերության օրինակ ավելացված արժեքի հարկի, որը մենք հավակում ենք ուղակի բյուջեի մուտքը, այսինքն դեբետը չի տնտեսվարողի, որը վերադարձում ենք Իրան, այլ հավակագրում ենք բյուջե եւ այնուհետեւ վերադարձնում։ Հիմա ծախսերի մեջ է հաշվառված, բայց ընդհանրապար այո, անցած տարի կարծեմ մենք փոխեցինք հարկային ծախսերի մեջ Իրան ներառեցինք վերադարձը եկամտային հարկի։ Շարունակում եմ հաշվառվել, որպես եկամտային հարկից նվազեցում, բայց մենք որպեսի նաև մի բան ենք քննարկել նաեւ պամբադասյանի հետ։ Առաջկայում իհարկե կառավարությունն ավելի մանրամասն քննարկումներ կունենանք այդ առընչությամբ սփոսումը ի վերջո ասել, բայց քանով պահն է ասեմ դա։ Մենք առաջարկում ենք մտածել հետեւյալ կերպ։ Եթե 2026 թվականին ասում ենք, որ 25%-ը ներելու ոչ պակաս հարկերի համախառնը 69%-ն եկատում, երբ ենք ասել այդ մասին։ Ասել ենք 2021 թվականի փաստացի 20 թվականի փաստացի ցուցանիշներ ունենալով, երբ 2021 թվականին կառավարության ծրագիրը էին հաստատում։ Եվ 2020 թվականի ելակետը մեր համար 0.2%-ային կետով եկամտային հարկի վերադարձ արդեն ներառում էր հանում այդ 2020 թվականից սկսածին երբ որ գումարենք այդ 0.2%-ը այնքեթե գնանք 2026 թվականն եལ་ ավելացնենք համապատասխանաբար այդպիսի ճշգրտված մեծությամբ եւ մեր նպատակըլինի 2026 թվականին ոչ թե 25%-ը այլ 25.2%-ը բայց գիտենանք որ եկամտային հարկը այսուհետ գալիք նաև հաշվառման տեսանկյունից առանձնացնեինք որպես ծախսային տոփ։ Այս տարվա պետական բյուջեում դերվեսը դեռ չեն կարել, բայց եթե նպատակահարմար գտնենք եւ առաջարկ լինի դեպիսի, կարծում եմ ուս չի որ մենք մինչեւ դեկտեմբեր այդ համապատասխան փոփոխությունը կատարենք նորգանկ ազգային ժողով։ Այո։ Փիլիսոփայության դեպքում ես ամբողջությամբ համաձայն եմ, որ որովհետեւ պետք է ընդամենը վարչարարությունը իրականացնող այմը քաղաքականությունի շակո կարողա որոշի եկամտային հարցը ամբողջությամբ հետտա եթե emma varcharություն իրականացնելու իր գործը արելա հավակում է արդյոք ինչքան կուզենք հետ կտան կիչքան կուզենք հետ չենք դա է արդեն քաղաքականություն մշակողի գործնա։ Փիզուտ փիլիսոփայության տեսանկյունից ես համաձայն եմ որ պետքա դա ներառվի եւ հաշվարկվի որպես կատարած աշխատանքի արդյունք։ Իսկ լավը նաե որ քաղաքականության մշակողն ու varcharություն իրականացնողը դարձած համակարծիք են է արդյունք։ ը զերտություն եւս մեկ վիճակագրությանը ըստ առդդարնամ եկամտային mass-ով եւ անցնائم պեկի ծախսերի ներկայացմանը 21 թվականի ղործակիցը հարկային վարչարության արդյունավետության 1.60% է, ինչը 20 տարվա համամտ նվազել է 0.31% - ից: նախորդ տարվա համամտ միավոր հարկերի հավաքագրման համար կատարված ծախսերը կրճատվել են 16.2% - ով եւ 22 թվականի բյուջեյով ծրագրված հոցանիչների հիմնան վրա ղործակիցը 22 թվականին կազմում էր 1.47%, աս կայն տարվա ընթացքում 22 թվականի դարվան, հարկային եկամուտների ծրագրավորված ծուսանշի դեպի վերա վեր, վերանայման արդյունքում այն կկազմի 1.41%։ Հիմա քանի որ խոսեցինք մեր եկամուտների հավաքագրվող եկամուտների ծախսերի տարեստարի ավելացված վերադարձված գումարների մասին, ծախսերը Բնականաբար չեմ ուզում տեխնիկապես ներկայացնել եւ արդյունքային ցուցանիշները, որոնք հայտնի են, խոսեմ այնpպիսի ցրագրային ցուցանիշերի մասին, որոնք ըստ էության նպաստող դեր պետքա կատարեն մեր ցուցանիշերի վրա հասնելու համար։ Անրադառնանք նախ այս տարի ինչ փոփոխություններ են կாரը, ըստեղ արդյունքային ցուցանիշների մեջ նշված հատարեկան ցուցումների քանակը, ցուցումների արդյունքում ը ակնկալվող հետévénքները, այսինքն քանի դեպքում իրավախախտում պետք է հայտնաբերվի, բայց Հայաստանի մենք ինչ փոփոխություններ են կատարել թե վարչարական, թե օրենսդրական, որոնք ազդում են վարչարության վրա։ Նախ ը վարչարական մենք օրինակ կամերալ եւ ռիսկի ցուցանիշների հիման վրա ցանոցումները, որ օգարում են քարոջ վճարողներին, ունենինք այդպեսի 66 ցուցանիշ, 66 հաշվետվության ձև և այդ 66 հաշվետվության ձևը որոնք ինքնաշխատ գեներացնում էին ցանց ծանոցման ենթակահար գojայողների մենք նկատել ենք որ դրանցից նում, մոտ 30-40% -ը իրականում չի գեներացնում այսինքն անցած տարվա ընթացքում ուղել ենք եւ 66 չափանիշն էլ հիմա աշխատում է գեներացնում է ծանոցումներ ինչ ենք կրկին արել կամերալ 18 դիտաների եթե հարցան հոկտեմբերի մեկից օրենսդրական փոփոխությունները ուժի մեջ մտան եւ դրանք բոլորը հարկ վճարողի հետ շփումը բացառապես էլեկտրոնային եղանակով է, այսինքն՝ մի կողմից փոստային ծառայությունների վրա գումար չենք ծախսում, յս կողմից հարկ վճարողին հասնում է բոլոր մեր ծանուցումները էլեկտրոնային, այսինքն՝ հարկ վճարողը ստանալով ծանուցում կարող է էլեկտրոնային նաեւ պատասխանել եւ ժամանակ ոչ հարկային մարմինը վարչարության իրականացման համար, ոչ հարկ վճարողը չի կործնում որևէ դիտարկման արձագանքելու կամ կամերալ ուսումնասիրելու չան արձագանքելու։ այս նաեւ թեմատիկ ցուգման տեսակ հուսումնասիրության տեսակ ավելացրեցինք, որը վերաբերում է նրան, որ պեկը իրավունք ունի կոնկրետ սուբյեկտի մոտ կամերալ ուսումնասիրությունից հետո կոնկրետ ժամանակահատված ըստեյության ցուգելու օրինակ եթե համալիր հարկային ստուգման ցուցակում չկա տնտեսվարողը բայց առաջացել է մեր բազայում այնպեսի տվյալ, ըստ որի հարկվող գործարք աԵղել եւ տնտեսվարողը դրա մասով հաշվարկային հաստատույթ դուրս չի գրել եւ հաշվարկումներ արված չի մենք իրավունք ունենք այդ գործարքի հետևից գնալու եւ արձանագրելու խնդիրը ինչումն է որ քրեական օրենսգրքով որ կաշեմ որից հետո նոր կարող է քրեական գործ հարուցվել հարկերից խոսապելու համար եւ հաջորդ մենք տեսնում ենք հարկվող գործակից, որը այդ չեմիզ ներքև է, նախկինում դա 4 միլիոն էր, հիմա 10 միլիոն, եւ տնտեսվարող սուբյեկտը ոչ ներգրավվում է հաշվարկ եւ ինքը լավ գիտի, որ ռիսկերի հիման վրա է ստուգում եւ տարեկան այդպիսի մոտ 700 սուբյեկտ ունենք, ում ստուգում ենք եւ իրենք չեն են կնելու այդ ցանկում եւ տեև ակնհայտավոր գործարկը կա, բայց հարկը չկա եւ հարկի առաջացման համար համապատասխանող հաշվարկային հաստատուղտը դուրս չի գրվում, դրա համար մենք փորփոխություն արածին, որը քսի թեմատիկ 18-րությամբ դա կարողանան կազմակերպել, որը քիչ գումար չի, այսինքն մեր նախորդ տարվա հաշվարկով այդպես քանի որ 4 միլիոն երկու շեմը հիմա ավելի կավելանա, այդպեսի 5 միլիարդ լրացիչ եկամուտեր հնարավոր տարեկան ապահովել ըը ոսս համալիր հարկային ստուգումների մասին խոսեցի տարես տարի այս թիվը նվազում է եւ երկու պատճառ ունի նախ հիմա այս տարի մենք 720 սուբյեկտ ենք ստուգում Ա, մեկ տարվա ավելի ճիշտ կտրվածքով ռիսկի վրա հիմնված ստուգումների մասն է խոսքը եւ երկու պատճառ ունի մեկը նախ և, բնականաբար ամենա ԵԱԿ-ի միջամտություն ենթադրող գործողությունն ավարջարությունն է արկային մարմնի եւ կարեւորում ենք որ տարես տարի այդ թիվն նվազի որբիսի հնարավոր է քիչ ժամանակ հարկային մարմինը հաշգասնի տնտեսվարողի մոտ եւ երկրորդ պատճառն այն է որ նույնիսկ 720 թիվ դեպքում պեկի կողմից ստուգումները այդքան արդյունավետ չեն ու չեն կարող լինել որովհետեւ ամեն ստուգում ենթադրում է են մեծ ռեսուրսի դրամադրում եւ ամենակարևորը ժամանակային ռեսուրսի դրամադրում եւ նույնիսկ 720 թվի դեպքում համալիր հարկային ծุกումները պeki չեն կարող լինել արդյունավետ, այսինքն մենք աշխատելու ենք ռիսկի չափանիշները հստակեցնելու վրա, ինչի մասով եւս աշխատանք այս տարի տարել են ոչ միայն ընդհանուր ռիսկերի, այլ նաեւ համալիր հարկային ծุกումների ռիսկերի ծragրի վրա, որտիսի ընտրվեն ավելի թիրախային սուբյեկտներ եւ այսպեսի ռեսուրս դրամադրվի այս դուգումներին, որի մասով արդյունավետությունը կապահովվի։ Կարիով ծախսերի մասն ենք խոսում, կուզեի Ենթակառուցվացական ծախսերին անդրադառնանք։ Պետ մյուս միջոցառումների մասին չեմ խոսում, եթե հարցը լինի կանրադառնալ, որովհետև նույն ակցիզային՝ պիտակներն են, դրոշմա պիտակներն այսինք են, այսինքն հենz ծախսերն են, որոնք ամեն տարի կատարում ենք, ուղակի տարբերություն կա այս թվերի մեջ, որ եթե մը ստանդարտին ենք միանալու դրոշմա պիտակների մասով, դրա համար մեր ներքին ծախսերը կկրճատվեն, դրանց առանձին չանդրադառնամ։ Ենթակառուցվացական առումով մենք անցած տարի խոսել ենք Մեղրի մարկային կետի, անցակետի վերակառուցման մասին, որը իրականացվում է ԵՄ-ը եւ վزب մեր գործընկերների հետ համագործակցությամբ, կան թե վարչական միջոցներ թե որոշակի պետական բյուջեի միջոցներ եւ մյուս տարի այդ աշխատանքները ընդթանալու են, մենք շինարարի մրցույթը արդեն ավարտել ենք մնացել է ամփոփել տեխնիկական հաշվողության իրականացողի մրցույթը եւ շարունակել արդեն ըստ պլանի կատարվող աշխատանքները։ Երկու այլ միջոցառում, որ ունենք, դա Երևանի ԱՏԳ կենտրոնի կառուցումն է, որի մասով բնականաբար մեծ արժա բյուջեով եւս գումարը նախատեսված, ինչը ենթադրում Երևանի ԱՏԳ-ն մեկ պատուհան սկզբունքով ըստ այս վարողների սպասարկում, այսինքն, այնտեղ պետք է ներկայացված լինեն բոլոր այն պետական մարմինները, որոնք որ նյուրմուսման արտանման պրոցեսոն թույլատվական փաստաթուղթ տալու մեջ ներգրաված են եւ ենթադրում է իրենց կողմից որոշակի ֆիզիկական զաննության իրականացում, որըսի նախ մասնավոր մաքսային ターմինալների վրա տնտեսվարող ժամանակ եւ ռեսուրս չվատնի 7 օրը Երևանի ԱԹԳ կենտրոնում լինելու ամբողջությամբ անվճար, այսինքն մեկ կենտրոնում կարող են կայանել բեռնատարները անցնել մաքսա զերծման process-ը եւ դրա դիմաց վճարում չկատարել։ Նկատի ունեմ տարածքը օգտագործելու համար կամ տարածքի այլ ենթակառուցվածքներից օգտվելու համար և նաև Բագրատաշեն մաքսակետի վերակառուցում ունենք, որը բխում է մեր էտալոնային մոդելից, որը կառավարությունը հաստատեց այս տարի եւ դրանից հետո օրենսդրական փոփոխությունների փաթեթ ելեցինք եւ պարոն Թունյանի հետ պայմանավորվեցինք, որ մի հատ գործող процеսները կնայինք, որպեսզի հետո ապակերացնենք ապագայում ինչպես է լինելու, դեր չեն կարել։ Դա առաջարկում եմ առաջիկայում առաջի կազմակերպել։ Եվ ինչա ենթադրվում այդ վերակառուցումով հովանդակային masse-ն ֆիզիկական անձանց հսկերի երթևեկության եւ բեռնատարների պրոցեսների տարանջատում, այսինքն հիմա ունենք մի կողմի վրա համ ֆիզիկական անձի մաքսային հսկողության գոտի, համ բեռնատարի արտահանվողի դեպքում եւ նույնը ներմուծվողի դեպքում, մենք առանձնացնում ենք մի գծում լինում མ་միայն ֆիզիկական անձանց հոսքը թե արտանանման mass-ով թե ներմուծման mass-ով լինում է բեռնատարների հոսքը ըndվորում ըստ տնտեսվարողների ռիսկայնության ցուցանիշների առանձին մուտքով ելքանախատեսված մաքսակետի տարած, որը պիսի առավել ցածր ռիսկ ներկայացնող տնտեսվարողները կարողանան անխոչընդոտ անցնել այսք այլ ռիսկային խմբերուն գտնվողները սովորական պրոցեսից օգտվեն, այսինքն ամբողջությամբ ոչ թե վերակառուցումը շենքըoverlineլավելու համար, այլ վերակառուցումը, որը բխում է մեր էտալոնային մոդելից, որը միասին հաստատել ենք, եւ մի վիճակագրությունэл այս մասով քանի որ խոսեցինք, այս տարվանից սկսել կս ենք նախնական հայտարարգรรม համակարգի ներդրումը, ինչը ենթադրում է, որ միջև համանային ասմակետ հաստնելը Հարգ վճարող իրավունքունի ներկայացնելու նախնական մաքսային հայտարարագիր ռիսկերի համակարգը միջև համանային ացման կետի հաստնելու աշխատում է եւ ծածթողումը տեղի ունենում հենց համանային ացման կետից այսինքն եթե սովորական ներմուծման դեպքում պայմանական բագրադաշեն մաքսային կետից ծածվում է տարածիկ դեպի Երևան քաղաքում գտնվող մաքսային ժամանակարար պահպանման պահեստներ ապա տվյալ դեպքում մենք կետից ծածթողում ենք իրականացնում ինչը նշանակում է 2-3 օր տևող այսող պրոցեսը մաքսազերցման կրճատում ենք մի քանի ռոպեից միջև մի քանի մի ժամ եւ այսպեսի արդեն շուրջ 1500 հայտարարագիր ունենք սպասարկված այս տարի եւ թիվը աճման միտում ունի մենք են ամեն գնով խրախուսում ենք որպեսզի այս համագործակցը զարգանա շնորհակալություն մնացածը հարցերով կարդառնամ շնորհակալություն պարոն Վադեսյան խնդրեմ Միքայել Թումասյան դու հաճո պաշտեկին շնորհակալություն